Բարի երեկո, մինչ մենք անհանգստացած ենք կամ մինչ մենք տարված ենք ներքաղաքական ցնցումներով, բնապահպանության ոլորտում նոր ցնցումներ են հասունանում։ Բնապահպանները անհանգստացած են Սևանի ափամերձ տարածքում նավթ ու գազի որոնման հեռանկարով։ Արդեն տեղեկություններ են տարածվել այն մասին, որ բնապահպանության նախարարությունում բնապահպանական փորձաքննություն է անցնում Blacksters Energy Armenia ընկերության այդ տարածքներում նավթի և գազի երկրաբանական ուսումնասիրությունների հայթը։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Հանուն-Կայուն Մարդկային Զարգացման Ասոցիացիայի նախագահ Կարինե Դանելյանի և Համահայկական Բնապահպանական Ճակատի անդամ Լևոն Գալստյանի հետ, բարի երեկո։ Ինչ է հայտնի այս պահին Սևանի ափամերձ տարածքներում նավթի և գազի որոնման այդ հեռանկարի կամ մտադրությունների մասին, խոսքը մտադրությունների մասին է, թե արդեն ավելի հեռու ենք գնացել և գործնական քայլերի հետ գործում ենք։ Խոսքը նրա մասին է, որ պետք է փորձեն տեսնեն, թե ինչ վիճակ է, ուսումնասիրության լիցենզիա ունեն, և մեր տեղեկություններով բնապահպանության նախարարությունը դրական կարծիք տվել է։ Հիմա աշխատանքները ըստ այս ծրագրի իրականացվելու են երկու փուլով։ Այս ծրագիրն է, որ հիմա պետք է իրականացվի։ Առաջի փուլով պետք է ուղղակի զոնդաժով տեսնեն, թե որքան է հավանականությունը գազի և նավթի լինելուն, եթե դրական արդյունք լինի, իսկ ամենայն հավանականությամբ դրական արդյունք կլինի, որովհետև արդեն եղել են ուղղակի ոչ թե նպատակաուղված ուսումնասիրություններ, այլ հայ-ֆրանսիական էքսպեդիցիա ժամանակին աշխատել է Սևանի տարածքում և ստորգետնյա այս տարածքներում, հենց ուրեմն հատակին տեսել են, որ գազի արտանետում է տեղի ունենում, իմչալու դա համընդհանուր երևույթ է հիմա, օվկիանոսների հատակից, ծովերի հատակից, մեթան գազ է արտահանում։ Այսինքն շատ մեծ է հավանականությունը։ Հավանականությունը կա։ Հիմա երկրորդ փուլով արդեն պետք է լինի հորատանցքների փորելը և տեսնել, թե ինչ քանակով կա և այլն, հետո որից հետո հավանաբար պետք է լինի արդյունահանում։ Նման աշխատանքներ իրականացնելու ինչ իրավական հիմքեր կան, ընդհանրապես իրավական ճանապարհը գործընթացը ինչպեսին է։ Սևանի մասին օրենքով այստեղ իհարկե որևէ այդ տիպի գործունեություն արդյունահանում անել չի կարելի։ Բայց մենք կարող ենք պատասխանել, ինչու է կաղմուկ հանում, եթե սա հիմա ընդհանրապես զոնդաժ ենք անում և հիմա չենք վնասում որևէ բան, բայց որևէ կամպանիա հենց այնպես գումար չի ծախսի նրա համար, որ տեսնի, որ այնտեղ կա այն, ինչ որ ուզում է, և հետո արդեն չսկսի այնտեղ համապատասխան աշխատանքները։ Այնպես որ մենք գտնում ենք, որ անիմաստ է նաև այդ առաջի քայլը անելը։ Հենց ուսումնասիրությունների համար մի թիվ հանդիպեց ինձ, $11 million, հա՞։ $11 million իրենց ուրեմն նախագծով նախատեսած, ընդհանուր արդեն ուսումնասիրության համար, այսինքն եթե հաշվենք նաև հորատացման աշխատանքները նույնպես միասին վերցված, այդ մոտ $11 million, և այդ իռլանդական ընկերությունը ֆինանսավորում է երևի, ու ինչքան ես մասնակցել եմ մի փոքր քննարկման, 2007 թվականից փաստորեն իրենք ինչ-որ ուսումնասիրություններ կատարել են այս վերջի 5-6 տարում և 8, և արդեն հիմա ուզում են ավելի մանրամասն ուսումնասիրություններ կատարեն և կարողանան հիմնավորել իրենց կարծիքները։ Այնտեղ 3 տարբեր գոտիներում են կատարելու, հա, Սևանի ավազանում, ուրեմն Վայոց ձորի մարզում և Սյունիքի մարզում։ Մենք որ հարցվեցինք, թե Սևանի ավազանում ինչ չեք անելու, մեկա մենք չենք թողել, որ այնտեղ ինչ-որ գործողություն կատարվի, իրենք մեզ փորձում են պնդել, որ դա անում ենք, որպեսզի մենք հասկանանք Վայոց ձորում ինչքան է հեռանկարային։ Այսինքն Վայոց ձորում հասկանալու համար Սևանում ինչ չի։ Ասում եք, կա այդ ձև տեխնոլոգիա, որը պետք է երկար հեռու տարածքներով կատարես այդ սկզբից սեյսմահեռախուզությունը, հետո հորատանցներով, որպեսզի դու հասկանաս այդ մյուս տարածքի պոտենցիալը, այսպես ասած։ Քննարկումը երբ է տեղի ունեցել։ Քննարկումը մի քանի օր առաջ Օրուս կենտրոնում տեղի ունեցավ, հա, ուղղակի որպեսզի մենք հասկանանք ինչ են իրենք ուզում, բայց ամեն դեպքում այնտեղ մի շատ հետաքրքիր նաև բան հնչեցվեց, որ մենք բանավոր պայմանավորվել ենք, որ ամեն դեպքում Սևանի ավազանում, եթե նույնիսկ հայտնաբերենք, չենք ոչ մի բան անելու, այսինքն բանավոր պայմանավորվելը որն է, այսինքն մի քիչ այսպես բանավորի չի պայմանավորում, եթե Սևանի մասին օրենքը հստակ ասում է, չէ՞։ Հստակ ասում է, որ չի կարելի, չնայած ունենք օրենքի խախտման
օրինակներ, բայց մեզ ընդհանուր իրավիճակն է անհանգստացնում երկրում, ընդերք օգտագործման հետ կապված, եւ այս երևույթը ուղղակի կարծես այդ վերջի կաթիլը լինի, թե արդյոք այսպիսի բան հնարավոր է թե չէ։ Ընդհանուր իրավիճակը շատ մտահոգիչ է։ Մի պատողնենք այս օրինակը, ելի կվերադառնանք։ Ընդհանուր իրավիճակը իրականում շատ մտահոգիչ է, հատկապես վերջի տասնամյակը, եթե մենք հաշվի առնենք, իսկ այս վերջի 2-3 տարին ավելի այդ տեմպերը հանքերի եւ արդեն գործող հանքերի ծավալների մեծացման եւ նոր հանքավայրերի հետախուզման եւ շահագործման շատ մեծ տեմպերով սկսել է աճել։ Դա լուրջ, ուրեմն, մեր համար ահազանգ է, որովհետեւ մենք տեսնում ենք, որ քաղաքական վերնախավը չի պատկերացնում, թե ինքը ուր է տանում այս փոքր տարածք ունեցող պետությունը։ Որտեղ եթե մենք այսօր արդեն ունենք 20-ից ավելի մետաղական հանքավայրեր շահագործված, մեզ անհանգստացնում է մետաղական հանքավայրը, այո, ասենք ունենք մոտ 460 հանքավայր շահագործող, բայց դրանից 20-ից 22-ը մետաղական են, որոնք շատ ավելի մեծ վտանգ են իրենցից մեջ պարունակում եւ շրջակա միջավայրի եւ մարդկանց առողջության վրա ազդեցության հետ կապված, բայց ավելի վտանգավոր, առավել վտանգավոր մի մաս կա այստեղ, որ 80-ից ավել մետաղական հանքավայրեր այսօր ուսումնասիրվում են հետագայում շահագործվելու նպատակով։ Դրանց մեծ մասը, եթե մենք ոչ մի գործողություն չիրականացնենք, մենք ներկայացնենք բոլորս միասին, կշահագործվեն։ Ինչու? Որովհետև մենք ստեղծել ենք այնպիսի մի տնտեսական իրավիճակ եւ հարգային դաշտ, որ նույնիսկ այսօր այն փոքր հանկա երևակումները, որոնց մասին ընդհանրապես ոչ մեկը չի մտածում, որպես շահագործել, իրենք դառնում են տնտեսապես շահավետ շահագործելը։ Նույն Սևանի ավազանում, քանի որ Սևանի մասին ենք խոսում, վերջի 3 ամսվա ընթացքում 2 թույլատրություն են տվել եւ բնակության նախարարությունը հաստատել է ոսկու հանկա երևակումների ուսումնասիրության, որը հետագայում պետք է շահագործվի։ Այսինքն Սևանի մասին օրենքը մի քիչ ինքը գրված է, մի քիչ ինձե որ իրականում կարելի է շահագործել, նայած որ գոտիում վերամշակում չի կարելի անել, բայց կարելի է հանկարծ այդտեղից հանել, տանել ուրիշտեղ վերամշակել։ Նայած գոտին եւ նայած ինչ աշխատանք է սա։ Իհարկե, դիտին դանեմ, բայց մենք գիտենք, թե մեր կառավարությունը ոնց կարող է հանգիստ փոխել ցանկացած օրենքի որոշում։ Օրինակ բերեմ վերջին կոնկրետ Ամուսարի հանքավայրի համար Հայաստանի Հանրապետության կառավարությունը կոնկրետ այդ հանքավայրի շահագործմանը չխոչընդոտելու համար հատուկ որոշում ընդունեց այս 2016 թվականի ամռանը, որ թույլատրելի է կանաչ կարմիր գրքում գրանցված բուսատեսակները հայտնաբերելու դեպքում հանկարծնաբերվող տարածքներում տեղափոխել այլտեղ եւ վերատնկել։ Այսինքն այս ծիծաղելի է ուղղակի, եթե հնարավոր է, այն ինչ է ինքը կարմիր գրքում, եկեք տեղափոխենք, աճեցնենք ու հանենք կարմիր գրքից։ Ու այդ արվեց հատուկ ամուսարի համար, ու այդ խախտեց այդ որոշումը, փաստորեն ինքը հակասում է եւ ընդերքի մասին օրենսգրքին եւ բուսականության մասին բուսականության օրենքին պետք է ասեմ, չգիտեք ես ամեն ինչ ավելի տխուր է, դուք մի ժամանակ ղեկավարել եք բնապահպանության ոլորտը, այդ ժամանակվանից չէ՞ չկարեք ոչ այն ժամանակ դե պատերազմի ժամանակ էր ամբողջ երկրի ուշքը միտքը այդ խնդիրներն է, դեռ այսպիսի բաներ, դեռ այդպես է։ Սովետական տարիներին արդեն ունեինք խնդիրներ, բայց իհարկե համամասնությամբ, թե ինչ արդյունավերություն ունենք եւ ինչ ընդերք օգտագործում, լրիվ ուրիշ էր։ Իսկ անկախության տարիներին դա պատահականություն չի, մենք դարձանք, նու կարելի ասել էկոլոգիական գաուտ, աֆրիկյան երկրների նման, դա պատահականություն չի, որովհետև միջազգային ֆինանսական ինստիտուտները մեր բոլոր երկրներին տարան այս ճանապարհով, ով ենթարկվեց ավելի լավ։ Մենք լիովին ենթարկվեցինք, մնացած արդյունաբերությունը կորցրեցինք եւ իջանք հումքային կցորդ երկրի մակարդակի։ Եվ չնայած մենք խոսում ենք իրոք ամենամեծ վտանգը դա հենց մետաղ պարունակող հանքեր են, այս դեպքում նաև նավթն ու գազը, բայց դուք գիտեք, որ ընդերք օգտագործման պատճառով մենք Թուրքիային տարածք ենք զիջել։ Այսինքն շատ հանգիստ սկսել ենք ավազ հանել Արաքսիապից, եւ այնքան ենք հանել, որ գետը գալիս արդեն հունը սկսել է փոխել, հունը փոխել եւ իսկ սահմանը անցնում է Արաքսով եւ զարմանալի որ հատվածում է դա Արածյան դաշտ դեպի Մարգարայից երևի մի քիչ հյուսիս, իշխան որ ես հիշում եմ։ Եվ ինձ ինչն է զարմացնում, որ Թուրքիան նույնիսկ նոտայով է դիմել, թե ախ եղբայր հայերես ինչ է կանում, բնության եք վնասում եւ այլ, նույնիսկ անտեսելով, որ մենք իրեն տարածք ենք տվել։ Հատուկ հանձնաժողով եղավ, քննարկեցին, նայեցին, բայց ամենան դեպս երևույթը եղավ։
Իսկ եթե խոսենք մետաղական, գիտեք ինչ, ես միայն մի քանի թվեր եմ բերել, այ առողջապահության նախարարությունը այս թվերը ցույց է տալիս, որպեսզի հիմնավորի, որ այդ ալուրը պետք է հարստացնել, ուրեմն համապատասխան էլեմենտներով, բայց պատկերացրեք, որ կրկնակի, ուրեմն եթե համեմատենք 90-ական թվականներին եւ այս ուրեմն վերջի մեր տարիները, ապա 1000 ծնունդների հետ համեմատ, ուրեմն 90 թվականին ունեցել ենք 8.3 տասնյակական աննորմալ ծնունդներ, եւ ուրեմն 2013 թվականին 16.3. Դուք պատկերացրեք, ինչ տարբերություն է տալիս, եւ ես համոզված եմ, որ դա կապված չի ալուրի հարստացման խնդիրների հետ եւ ֆերումի պակասի հետ, դա հենց կապված է այն շրջակա միջավայրի ծանր մետաղներով աղտոտման հետ, որը արդյունք է այս հանքարդյունաբերության զարգացմանը։ Օդն ու ջուրը ամեն ինչը արդեն հարստացված է, մեր կյանքը արդեն հարստացված է։ Բավական է նաեւ մեր ջրերի պարունակությունը ծանր մետաղներով, մեր հողերի պարունակությունը ծանր մետաղներով, այստեղից գալիս են բույսերը։ Ամերիկյան համասարանում հետաքրքիր մի գիտաժողով եղավ, մի խումբ մասնագետներ աշխարհով մեկ, ուրեմն շրջում են եւ ուսումնասիրում են առողջությունը եւ շրջակա միջավայրը, հատկապես կապված ընդերք օգտագործման հետ, եւ բավական էր լսել այն թվերը, այն ուսումնասիրության արդյունքները, որ իրենք ունեցել էին Սյունիքում, Հյուսիսում Հայաստանի որտեղ, որ բայց հիմնականում Սյունիքում էին արել աշխատանքները, եւ Հայաստանի հյուսի այն մասերում, որտեղ նաեւ հանքարդյունաբերությունը զարգացած է, ուղիղ կապը երևում է։ Եվ ինչն է զարմանալի, եթե նայում ես կառավարության հայտարարած առաջնային ուղղությունները զարգացման, հանքարդյունաբերություն, մաքուր գյուղատնտեսություն, տուրիզմ, դրանք բոլոր իրար հետ չեն խոսում բացարձակ։ Եթե նայեք համաշխարհային տուրիզմի կազմակերպությունը ուսումնասիրություն էր արել երկրներին եւ տուրիստներին, թե զբոսաշրջիկները ինչն են հավանում, ինչը չեն հավանում երկրներում, Հայաստանի վերաբերյալ մենք այդպես միջին տեղերում ենք զբաղեցրել, ուրեմն այն հարցերը, որոնք կապված էին բնության հուշարձաների հետ, ընդդիր Հայաստանը առաջի շարքերում է, այն հարցերը, որոնք կապված են պատմական ժառանգության հետ, ճարտարապետական եւ այլն, եւ դարձյալ առաջի տեղերում է, վերջի տեղում է շրջակա միջավայրի վիճակը, եւ դա խիստ խանգարում է։ Իսկ գյուղատնտեսության մասին եթե խոսենք, դա ուղղակի հիմքից կտրում է ոչ միայն մաքուր գյուղատնտեսության հնարավորությունը, որ մենք ուզում ենք Եվրոմիություն արտահանել, Ռուսաստան հանել եւ այլն, այլ առասարակ գյուղատնտեսության հիմքից է կտրում։ Լավ, Լևոնը խոսեց այն մասին, որ հիմա վերջին տարիներին Հայաստանում շատ մեծ տեմպերով, հա, հենց այդպես էլ շատ մեծ տեմպերով զարգանում է։ Նախ ինչ ասել է շատ մեծ տեմպեր, ինչպիսին պիտի լինեն տեմպերը, կան ինչ-որ չափորոշիչներ, չափանիշներ, որ համարենք դրանք շատ մեծ տեմպեր են, թե միջին տեմպեր են, թե նորմալ տեմպեր են։ Դրա համար ուրեմն նայենք, դիմենք մի քիչ մասնագետների կարծիքին, հա, որ ասենք վերջի 3 տարվա եթե մասնագիտական կարծիքը մենք ուսումնասիրում ենք, հա, նույնիսկ այն երկրաբանները, որոնք որ ըստ էության պետք է կողմ լինեին հանքավայրերի շահագործվելու եւ միշտ կողմ ունեղել, հիմա բազմաթիվ մեր փորձված հայտնի եւ պրոֆեսորներ, գիտնականներ իրենց կարծիքը շատ կտրուկ փոխել են։ Ինչու են փոխել, որովհետեւ իրանք էլ տեսնում են ինչ է կատարվում։ Եթե կարտակ իրենց վերջին հետազոտությունները, հա, 11-ից մինչև 15 թվականին հրատարակված, այնտեղ պարզորոշ գրված է, որ այս ճանապարհը տանում է դեպի Հայաստանի նման փոքր երկրի կորցաման, չեմ ասում վաղը չեմ մյուս օրը, բայց 50-ից, ասենք 70 տարվա հեռավորության վրա։ Եվ ոչ մեկը չի մտածում այդ հեռավոր, այդ երկարաժամկետ գործընթացին նայելու, որովհետև այդ քանակները, որ մենք ասացինք, եթե այս 42000 քառակուսի կիլոմետր տարածքում այդքան հանքավայր մետաղական պետքա շահագործվի, եւ այս արդեն գոյություն ունեցող 20-ից ավել պոչամբարներին եւ միլիարդավոր տոննաներով արդեն դատարկ ապարներին եւ լցակույտերին պետք ավելանան նաեւ նոր 50-ից 100-ավոր պոչամբարներ եւ այլն, մենք պետք է հասկանանք, բա մարդը ոնց պետք է այդ ամեն ինչի անում գոյատևի, հա։ Լավ, ի՞նչ անել, հանքարդյունաբերություն չունենալ։ Մի րոպե, ես եթե կարելի է ասեմ, որ մի դրական երևույթ կա, որ մենք դա միշտ առաջարկել ենք, որ եղած պոչամբարները
այսօրվա տեխնոլոգիաները թույլ են տալիս փոչամբարները օգտագործել որպես տեխնոգեն հանքավայր, չնայած այդտեղ իրեն ռիսկերը կա, վտանգները կա։ Հիմա կառավարությունը որոշում ընդունել է այդ ուղությամբ և խթանում է այդ ուղությունը։ Ասեմ նաև, որ մենք հիմա իրականացնում ենք այսպիսի ծրագիր, որտեղ հանրությունը, կառավարությունը, ՄԱԿ-ի փորձագետները, Եվրոմիության աջակցությամբ այսպես կոչված Rio Plus 20-ի որոշումների իրականացումը Հայաստանում։ Վերցել ենք 11 ուղություն, որտեղ փորձում ենք կոնսենսուսի գալ՝ իշխանություն, հանրություն, զարգացման ուղիները։ Այ ընդերքի հարցում մենք չենք, դեռ չենք եկել ընդհանուր հայտարարի, որտեղ մենք գտնում ենք, որ կործանարար է, եւ պետք է սահմանափակվել արդեն այնքանով, ինչքանով որ ունենք, եւ անցնել փոչամբարների օգտագործմանը, եւ ինչքան հնարավոր է լելիվ ցիկլով օգտագործել այն, ինչ որ ստանում ենք, մնացած ոլորտներում քիչ թե շատ պատկերացրեք կոնսենսուսի եկել ենք։ Այս քննարկման ժամանակ այ Լևոնը չնայած ասում է չեմ կռվել, բայց համարը արդեն ձերկակրի վերգնում նախարարության ներկայացի հետ, եւ ես ասեմ, որ հանրությունը լրիվ Լևոնի հետ համաձայն էր, որովհետեւ իրոք սա խնդիր է, եթե դու հսկա Ռուսաստան ես, դու կարող ես քո տարածքի մի մասը տրամադրել այսպիսի հանքարդյունաբերություն, չգիտեմ, նավթ, գազ եւ այլն, եթե դու փոքրիկ մի Հայաստան ես, եվ դու դրանով կտրում ես քո ուղակի զարգացման, ապակա դա ռոպեական տակտիկ զարգացման խնդիր։ Բայց ինչ անել, էլի վերադառնամ իմ հարցին, չունեն այլ այդ հանքարդյունաբերությունը։ Հա, եթե բնապահպաններին լսենք, եւ սովորական ժողովրդի, իհարկե մեզ պետք չի, հա, շրջակա միջավայրը ախտում է ամեն ինչ, ֆան եւ այլն եւ այլն։ Ինչքան տալիս է բյուջեին գյուղատնտեսությունը, եւ նայենք ինչքան մարդ է աշխատում հանքարդյունաբերությունում, եւ ինչքան տալիս է բյուջեին հանքարդյունաբերություն։ Ասեք, ասեք, թվեր կա, ասեք։ Եկեք ասեմ մի քանի թվեր, որպեսզի պարզորոշ լինի, հա։ Ուրեմն այսօրվա դրությամբ ուրեմն կոնկրետ հանքարդյունաբերություն չասենք, ասենք լեռնահանքային արտադրության ոլորտում աշխատում է մոտավորապես 11000 մարդ, ընդամենը 11000 մեջ ոչ թե մոտավորապես։ Ինքը տալիս է մեր ներքին համախառն արժեքի ընդհանուր 3%-ը։ Հասկացիք, չէ, ընդամենը 3%-ը։ Գյուղատնտեսությունը տալիս է, այսքան որ ես հիշում եմ, 30 քանի տոկոս, թե ավելի շատ չեմ հիշում, այդ գանը չգիտեմ, հա։ Հասկացիք, դարձեմ, պետք է հետամուտ լինել, որ ոչ թե 3 լինի, այլ իրական թիվը։ Հիմա ես կասեմ շարունակությունը, նայեք, այստեղ խնդիրը ինչու՞ն է կայանում, նայեք։ Այդ նույնիսկ այդ 3%-ի դեպքում, այդ 3%-ի 95%-ը տալիս են 5 խոշոր հանքավայրերը, որոնք վերա այսօրվա դրությամբ շահագործում են։ Կամ անուններով ասեմ, հա, Քաջարանի հանքավայրը, ուրեմն Կապանի հանքավայրը, Ագարակի հանքավայրը, Սոտկի հանքավայրը, ուրեմն, նու եւ հաշվենք, ասենք, Աղթալայինը, հա, Շամլուղը եւ Մեղրազորն էլ հաշվենք։ 5-6 հանքավայր են տալիս այդ ամբողջ բանի 95%-ը, 3%-ի 95%-ը։ Այսինքն, հա, ինչ իմաստ ունի, որովհետեւ դու ինչ որ մարդ կանց կամ մարդկանց խմբի տնտեսական շահը ապավելու համար նորանոր հանքավայրեր բացել, հա, այս ամբողջ այս փոքր տարածքը աղտոտել, ջրերը աղտոտել, հողերը աղտոտել, մարդկանց զրկել երկարատև տնտեսական գործունեություն իրականացնելու հնարավորությունից կարճաժամկետ շահի պատճառով, եւ դրանից պետությունը չստանա ոչ մի ռեալ զարգացման շահ։ Մի բան է, որ կործանարար չի, եթե իրոք դադարեցնել այդ էքստենսիվ զարգացումը, եւ իրոք գիտեք ինչ, այդպես չի, որ բացարձակ Հայաստանը ուրիշ զարգանալու հնարավորություններ չունի, դա այդպես չի, եթե իրոք մենք այս մոնոպոլ համակարգը եւ այնպես է ստացվել, որ մի խումբ մարդկանց շատ շահավետ է, երկրում չզարգանա որևէ տնտեսություն, իրենք ուղակի դրսից ներկրեն եւ այստեղ վաճառեն, մենք արտահանում ենք տղամարդ, մեր հիմնական ստատուսը արտահանումը տղամարդն է, տղամարդ ենք արտահանում, դուրս է աշխատի, փող ուղարկի այստեղ, մյուս մարդիկ ներկրեն ապրանքներ եւ այդ գումարով այդ ապրանքները գնեն։ Եթե մենք իրոք շահագրգռված լինենք, որ մեր տնտեսությունը զարգանա, ապա դրա հնարավորությունները ակնհայտ կլինեն, եւ սփյուռքի հնարավորությունները ակնհայտ կօգտագործվեն։ Հիմնականում մոնոպոլ տնտեսությունը չպետք է լինի, եւ արտոնյալ այդ ներկրումը դարձյալ չպետք է լինի։ Իսկ այդ կործանարար հետևանքները, որ ասում եք, ինչքան շատ ենք շահագործում, այնքան կործանարար հետևանքներ են առաջանում,
Arachanul meu vorofete va spăste a împespiti arachanain, vor tazarganul meu hangar sunt la beruțul te, tehnologia ne recent kirarum jaman la cacitivești, amen în cam ierfor ne mahan trienc vahfum, ierfor amen în cam asen hangar sunt la beruțul ne capați hantire linum, ietel zăruțenc, naharuțean, cam mai gazma kerpuțean ne ca aia tuțișne ret, asumen jaman la cacit așharum, jaman la cacit tehnologia ne, amen, amen, Nach amenteh bat hanki. Da arăci paimane vor ambog șurgeaca miciavaire ahtot vume. Iercrofte aio, iharke et campania nere irenzi iercarnerum, alker pe nașhatum, mezmotleri va alker pe nașhatum. Ief bavacan eurna ke colgonosfera in kentroni usum nasiruțun nere tesnex, unicum ierehaneri mazerum tsarmetahneren. Et ierehan incharochicum pe keunena. Et gnov care li e zargatsnel. Այստեղ իրոք մեր տեսակետները շատ տարբեր են։ Իշխանությունների տեսակետը դա է, որ բոլոր երկրները այդպես են սկսել, մենք էլ ենք սկսում ընդերք օգտագործումից, հետո նոր մնացած ավելի բարձր ուրեմն նշանները կզբաղեցնենք։ Մեր տեսակետն է, որ մենք չենք հասնի այդ բարձր նշաններին, որովհետև կամ էկոլոգիական արտագաղթ կլինի, կամ հիվանդացությունը, դուք տեսեք, քաղցկեղի հիվանդացության աճ այս անորմալ ծնունդների, ինչ-որ վնացված երեխաների ծնունդների աճ, դա ցուցանիշներ են, որոնք ցույց են տալիս իրավիճակը։ Լավ, մեզ 4 րոպե ժամանակ է մնացել, վերադառնանք մեր օրվա հիմնական առիթին, այս զրույցի, Սևանի ապամերձ տարածքներում այս մտադրությանը կամ արդեն գործնական քայլերին նավթ և գազ որոնելու, ինչ հետևանքների կբերի ես ձեզ և ինչ պետք է անել դրատեմ լարնելու համար։ Եվ մենք այնքան վատ գիտենք ընդերքը, դու գիտեք ինչ գիտությունը մեզ թվում է, մենք այնքան զարգացած ենք, բայց ի վերջո մենք ամբողջ մարդկությունը եկավ մտավ էկոլոգիական ճգնաժամ, գիտությունը նոր ֆիքսեց դա։ Այնպես որ ընդերքը մենք առավել ևս չգիտենք, թե մենք ինչ կորուստներ կունենանք Սևանում, քանակական, որակական և ախտոտվածությունը ակնհայտ կլինի, սեյսմիկ ռիսկերը կաճեն ակնհայտ։ Մենք որ խոսում ենք այստեղ նաև այսքան փլուզումներ, այսքան սողանքներ, որ Հայաստանում շատացել են, ինչի՞ց է, ամենտեղ պայթացնում ենք, բա պետք է լինի։ Եվ այստեղ նաև սեյսմիկ ռիսկերը, գիտեք, երբ քննարկվում էր Կասպի ծովում նավթահանման, գազահանման այդ տասապատիկ ավելացումը, Վենետիկում մեծ կոնֆերանս էր ինձ հրավիրել էին, ես հանել էի կապը նավթահանումը և սեյսմիկ երևույթները ամբողջ մեր տարածաշրջանում, ուղիղ գծով այսպես եկավ։ Ես այնտեղ որ ասեցի, որ այս տասապատիկ աճը կբերի նրան, որ սեյսմիկ ռիսկերը խիստ կաճեն, և Հայաստանը իրավունք ունի այդ փորձաքնությանը մասնակցելու, որտեվ մենք սեյսմիկ ակտիվ գոտում ենք, չհամաձայնվեցին ինձ հետ, բայց հիմա տեսեք, թե ինչքան է աճել սեյսմիկ ակտիվությունը տարածաշրջանում, և նույն Բաքուն է վտանգված, Ափշերոնի ամբողջ թերակղզին է վտանգված, հիմա մենք ուզում ենք այդ բոլորը Հայաստան բերել։ Ինչ պետք է անել, ինչ մեթոդներով, մեթոդներով պետք է պայքարել։ Ինչ պետք է անել, ուրեմն ես բացի Սևանից նաև ընդհանուր ոնց որ համակարգի համար ասեմ, ուրեմն կոնկրետ առաջարկներ իրականում կան եւ մասնագետների եւ գիտնականների եւ հանրության կողմից, բայց ցավոք սրտի ականջալուր չեն այդ առաջարկներին, առաջարկները շատ պարզ են, այսինքն մենք պետք է առաջի հերթին, ուրեմն խիստ վերահսկողություն սահմանենք շահագործվող հանքավայրերի նկատմամբ, ուրեմն գնահատենք, թե որ հանքավայրերը կարելի է նոր հանքավայրերը շահագործել և չէ, իշքանով է իր կարճաժամկետ օգուտը և երկարաժամկետ էկոլոգական վնասը իրար հետ համապատասխանում, և որ չհասկանանք, իշքանը թույլատրել է այս տարածքում հանքավայր շահագործել։ Պլյուս դրան ամենակարևոր նաև խնդիրներից մեկն է, թե ինչ ենք մենք հետո անում այդ թափոնների հետ, որ առաջանում է հանկարծ այդ հանկարծ արտադրությունից հետո։ Այս օդերությամբ այդ թափոնները չեն հարգվում, բնականաբար ձեռնարկության տերերը, հա, իսկ մենք ձեռնարկությունները տվել ենք 100%-ով մասնավորին, այսինքն ընդերքի օգտագործումը մոտ 100%-ով տրված է մասնավորին, բայց այնպիսի օրենսդրական դաշտը, հարգային դաշտ, ոնց որ պետական համակարգում դերևս գտնվենք, այդ ձև չէ պետք է լինի, իրանք պետք է վճարեն շատ ավելի բարձր հարգեր, քան մենք սովորական տնտեսարողներս։ Դեպքում այդքան հաճիկով չեն գա։ Այո, այդ դեպքում շահավետ չի լինի ամուսնարի նման 0.7 գրամ տոննայում ոսկի պարունակող հանքավայրը շահագործել, էլ չեմ խոսում են փոքր հանքա երևակայումների մասին, որոնք ընդհանրապես նրանք
շահագործելու հնարավորություն չեն ունենա ընդհանրապես։ Այսինքն, երբ որ դու թափոնի համար չես վճարում, աղտոտիլու համար չես վճարում, դուգանքները ուղղակի ծիծաղելի են, ասենք այն որ դրամարկղային կտրոն չխփող ավելի շատ դուգանք է վճարում, քան ասենք ողջի գետը աղտոտողը։ Այդ ձև դուգանքների դեպքում մարդը 100-ապատիկ պետք է աղտոտող։ Այո, այսինքն մինչև այդ թվերը չհասնեն այն ձևի մակարդակի, որ այդ տնտեսվարողը մտածի նոր տեխնոլոգիաների հանկարի հարստացումը 96-97% կատարի, ոչ թե այսօրվա նման 60-70% մնացած է լցնի պոչանքների մեջ։ Ինքը ոչ մի գումար չի վճարում պոչանքների տեղադրելու, բնականաբար շահավետ կնի բոլոր այդ հանքերը շահագործել։ Բայց պետք է լուրջ քաղաքականությունը փոխել, որովհետև եթե ուզում ենք մենք երկիրը զարգանա, մեր երկիրը, մենք այսօրվա գործող հանք արդյունաբերությունից, քանի որ մենք տվել ենք մասնավորին, պետք է այնպեսի եկամուտ ստանա պետությունը դրանից եւ այնպես պաշտպանի այդ եկամուտը, որ հետո մենք հանկարծաբերությունը դատարեցնենք եւ ունենանք զարգացած այլընտրանկային տնտեսություն։ Իսկ այս ճանապարհով մենք ունենանք քանդված, ավերված, աղտոտված երկիր, ջրեր, օդ, հող եւ հիվանդ բնակչություն եւ չզարգացած տնտեսություն։ Լավ, եւ հա, եւ ավարտել։ Վերջի ուսումնասիրությունները ցույց են տվել, Կասպիսովի հատակը ամբողջովին նավթային շերտով ծածկված է, եւ դա հիմա խանգարում է եւ ձկների բազմացմանը, եւ մնացած է կոհամակարգի։ Ես հույս ունեմ, որ մենք թույլ չենք տա, որ Սևանը նույն ապագան ունենա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Այսքան է սա երկրի հարցը ծրագիրներ, ես այսօր զրուցում էի Հանուն-Կայուն մարդկային զարգացման ասոցիացիայի նախագահ Կարինե Դանելյանի և Համահայկական բնապահպանական ճակատի անդամ Լևոն Գալստյանի հետ աշխատելով մնալ։